Ima mi enake mjeskenu, drsic poge mi spasu, oh gornik djo. Shatem karotum kes, are vanes, irke noge pashtuna, da ins ahavo. Jar tajnac numa Iskmera zata aveli mecaca Baca kenu levi Čave laca Nebun čike sheh čmiš sovac carav Ni harec ludsku čop dar cav Verča pes Ach čike imam usna cav Učuni Arten moč mi nardu ca Bari ga lust meren tan Azizia me Can, can, ay, ay can, bıratam ner can. Մամ կոգնես, ի՞նչ ա եղել։ Նոր դուրսը քամի էր, փոշի լցվեց աչքերիս մեջ։ Վայ, սպասի, փչեմ թողանցնի։ Դուրս չեկավ, էլի ծակում ա։ Սպասի, տրորեմ, թող դուրս գա։ Ահ! Ահ! Մամ աչքերս բռբռում ա։ Ահ! Հաստատ էս գծում հիվարից էր։ Էս ի՞նչ արեցի, մամա ջան, ուֆ։ Ահ! Ահ, ահ, բան չեն տեսնում։ Ահ, ահ, իա, ես ինչ ա եղել։ Վիլեն, ուր ես Վիլեն։ Ահ, աչքի ես։ Ահ, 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 Հացո ձերքերով կպավ աչքերիս, հիմա աչքերներս մարմարում ա։ Հսեց, ես էլ եմ ուզում։ Ես ամեն ինչ կասեմ, թե քեզ ինչ ա սպասում, Դոնար ջան։ Հա, Լուսիկ ջան, մի ադամ բախտս բաց ցավը տանիմ։ Ահա։ Ես դու ես։ Էլա դու։ Ծո ես իշխե սիրուն եմ էլ էստեղ։ Տեսնում եմ մի տղա կա, ում դու սիրում ես։ Էլա ցույց տու այդ կյանքին։ Ահա։ Սրտի վալետը։ Հա էլի, ճիշտ կսե։ Վրենը չէ է կրած, ջիվան։ Բայց որոշ ժամանակ հետո ջիվանի կյանքում ուրիշ աղջիկ ա հայտնվելու։ Հլը դու էդ չիճոյին։ Լսե քեզ ինչ կսեմ, աղջի, ջիվանիցս յանտու։ Սո, սաբանեցի սոր, շարնակ է։ Է, Դոնար ջան, ոնց նայում եմ, ջիվանի կյանքում ուրիշ աղջիկ կա։ Լուսիկ, ինչ-որ աշտեն համը հանես կա։ Այգնիկ, ես ինչ անեմ, որ կարտերը տենց են ցույց տալիս։ Հետո դուրը դոր։ Սոր էր սաբանեցի։ Ես են չեմ կարա աշխատեմ։ Ինչ եղ չես կրնա, Լուսիկ ճան։ Ախր բանը մերա միավոր են ձի ու ջիվանին։ Ինչ ես խոսում, Դոնար։ Հել են ձի ու ջիվանին տուր։
լարի մոդս ծակս։ Բրատաններ ջան։ Բարև երիտասարդ։ Բարև Ազատ։ Խնդրում եմ, այսօրվանից ինձ դիմես Ազատ Գառնիկովիչ։ Թե Ազատ Հիմարովիչ։ Այդ քո տափակ հումորիկները քեզ սպահի ջահել։ Ազատ, հիմա ինչ նոր մասնագիտությունով ես ուզում մեզ տանջես։ Ֆիլմի ռեժիսոր։ Իսկ ինչ ժանր ես ընտրել, կոմեդիա։ Ինչ կոմեդիա, մարդկանց խուտուտ տալով արվես չես ծնը։ Հա։ Տրագեդիա, ես ուզում եմ, որ մարդիկ իմ ֆիլմը դիտելուց լաց լինեն, լաց լինեն, լաց լինեն։ Հասկանում ես այդ ճղճիմ։ Լավ, իսկ սցենար ունես։ Սցենարը ինչա։ Սցենարը, որ մարդիկ նախորոք տարիներով գրում են ու հետո տալիս են դերասաններին, որ խաղան։ Հա, հոգ չէ, մի կես ժամվա մեջ կգրեմ։ Դու սկի կես ժամում չես կարում անուն ազգանուն գրես։ Գիտես չէ, նենց ֆիլմ եմ ուզում նկարեմ, որ դրա համար ինձ Օսկար տան։ Որտեղ տան, գլխիդ։ Այ խուտուչի, այ կավենշիկ։ Վայ Ռուզան ջան, այսինքն վայ մամա ջան, այսուր եմ ընկել։ Այսօր ուզում եմ ընտրեմ դերասաներին, որպեսզի անհապաղ սկսեմ իմ ֆիլմի նկարահանումները։ Դու ավելի լավ ա սկսես անհապաղ բուժվել։ Ծաղրացու։ Բրատաններ ջան, չես պատկերացնի, թե ինչ եղ գսիրեմ Ջիվանին, Լուսիկ ջան։ Այդ օր հերնումերը իշխոր իրան հատուկ իմ պատվերով ունեցած եղնին։ Հասկանում եմ քուրս, հասկանում եմ։ Դե որ հասկնասկը, խնդրեմ գա, մե բանը մերա Ջիվանը ինձ սիրե։ Դե մե բանը կախարտե էլի։ Լավ։ Ես ամի հատ թուրմ կսարքեմ, կտաս կխմի, կսիրահարվի քեզ։ Բայց այդ թուրմը 24 ժամ ա գործում։ Քիչ է, բայց ոչինչ, թող գոնե մի օրովը մենք մեզի երջանի կզգանք։ Մենք էլ ենք կնիկ, մենք էլ կուզենք սիրվինք, գուրգուրվինք։ Թուրմը պատրաստելու համար մի քանի բաղադրի չա պետք։ Ասա ինչ է պետք, ջիգար։ Քո մազից ա պետք։ Մի հատ ա պետք, տնաշեն։ Բոլ լիս թող ընձի մար խելրի։ Մեկ էլ երեք կաթիլ արցունք։ Հմի Ռուզանին կանչեմ, աշկը քամեմ ես բաժակի մեջ։ Չէ, քո արցունքն ա պետք։ Ես կյանքում արցունք չեմ թափե, բայց Ջիվանիս համար կենեմ։ Ջիվանս ինձի չի սիրե։ Ար։ Հեսա մի քիչ հետո թուրմը պատրաստ կլինի։ Աբրիս, Լուսիկ ջան։ Բրատաններ ջան։ Խենթ, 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 կրակի պես խենթ աղջիկ ես, մեկ արև ու մեկ լուսին ես, մեկ հեզիկ, մեկ փոթորիկ ես, բիրի-բիրի, պոմ, բիրը, պոմ։ Ես չգիտե, որ երգում ես, բրավո։ Մերսի։ Ինչպես ես պատանի։ Լավ։ Ուզում եմ Օսկարակիր ֆիլմ ստեղծեմ, կնկարվես ինձ մոտ։ Հա, կպատմես ինչի մասին ա ֆիլմը։ Իհարկե։ Վերցրու սցենարը։
ֆիլմի գլխավոր հերոսը սիրահարվում է Բա հետո Դեր այդքանն եմ մտածել, մնացածը այսօր նկարահանման ընթացքում կլսեմ Լավ Բայց քանի որ ես պրոֆեսիոնալ եմ Ես ամեն մեկին առանց փորձելու չեմ նկարահանում Ասա ինչ անեմ Մի հատ կարաս վաղ արտահայտես Ապրես Հիմա ուրախություն Շատ լավ է Հիմա զարմանք Բրավո խոսքեր չունեմ Դու ընդունված ես Շնորհակալություն Խնդրեմ, իսկ հիմա համբուրի ռեժիսորի ձեռքը Մի հատ էլ բաղադրիչ ու վերջ Կտաշ ջիվանը կխմի ու քեզ կսիրահարվի Մերսի, սիրդս Խնդրեմ, հաջողություն դոնարս Տիա, տիա ջիվանը սիմս կեղնի Բարև ծակս Привет, зараза! Քեզ իմար կամպոտ եմ սարկեգը, խմես? Ենց, спасибо! Համով է, կուսիրածը թայոց մրկերով է! Չէ, իմա չեմ ուզում! Լավ էլի, խնդրեմ գը, խմե! Ացտան էլի մարսկա ես վինկը! Դու բերանտված ես կլծնեմ մեջը! Յոք մակարյոք յոշկին կոտասի չեմ ուզում, ացտան էլի չուչվը! Լավ էլի! Քեզնից ինչ կանցնի, միատ մտի քաշես գլոխը դու վերջ Բայց ես ինչ իմանամ կարող է մեջը քնաբերես գցել, որ քնեմ բռնես Տիրանաս մարմինս Պապայի արև մեջը չկա քնաբեր Դե լավ դիրստեղ հենց ծարավեմ վրից միատ գլատնուց կանամ Դե ես էշտամ լողնամ մակրվիմ, մինչև դու գլատնուտ ենես Բարև ջիվան ջան Բարև մեր հայոց լիգավի Ձեր ապսեներն են, լվացել եմ ու բերել եմ Միատ հասկարել է, ես տամ չուվակ Այո Հատ ուրիշի աման չաման լվալուս կայֆ ես բրնում Ամաններ լվանալը ինձ մի այլ կարգի հաճույք է պատճառում Ուզում ես կեզ միատ կեղտոտ աման տամ քաշես կբերդ բրա Լավներ հումորդ էի պարազիտ Միատ էլ հարստամ, էլի վլաստիլին պասուտ Ասա Ինչի փող չես վերստում ես գործի համար Հուզանը իմ ընկերոջ կինն է, ես իրանից կյանքում փող չեմ վերցնի Ախը, բայց դու ինչ պրինցիպիալնի լող Պիտրովիչ ես, ես կու ծովը պաչեմ Դե կոնես կամպոտը խմի գանարարի փոխարեն Այ կամպոտը ուրիշ բան Անուշարա բրատան բատան Շատ լավներ Դոնարն է պատրաստ է Ապրի ինքը Լուրջ Իմի ջայլոց Դոնար է հիմա ուր, հա? Ողանում է Մի տեսակ կարոտեցի Դոնար այն? Հա Նենց կգրկեին էր պամպլիկ մարմինը Սի լրիվ պսիխա Կարոտել ես գնատես Երևի տենց էլ անեմ Բրատաններ ջան Ազիզյան է
Համեցեք, խնդրեմ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Վիլեն ծանոթացի, ֆիլմի հերոսուհինա։ Դուք էլ եք դերասանուհի։ Չէ։ Սկսնակ դերասանուհի է։ Ինչևէ եկեք սկսենք։ Վերցրեք տեքստերը։ Վիլեն, ըստ սցենարի դու Վարուժանն ես, իսկ դու ջանիկս Լուսինեն։ Ինքը քո սիրուհինա ու դու եկել ես նրա մոտ։ Իսկ օպերատոր չկա։ Սա հեղինակային ֆիլմ է, ես ոչ մեկին չեմ վստահի տեսախցիկը։ Ջանիկս, նստեք անկողնու վրա։ Երեխեք, պատրաստվեք, սկսում ենք։ Մատոր, տեսարան համար մեկ։ Բարև, իմ սիրելի Լուսինե։ Բարև, իմ սիրեկան Վարուժան։ Շատ լավա, շատ լավա, շարունակեք։ Իսկ ուր է քո ամուսինը, Լուսինե։ Աշխատանքի վայրում։ Ես քեզ շատ էի կարոտել։ Վիլեն, մի քիչ ավելի կրկոտ։ Ես քեզ շատ էի կարոտել։ Ստոպ, նկարվածա։ Հիմա նկարում ենք երկրորդ տեսարանը։ Վարուժան ջան, ձեռքը գցի Լուսինեի ուսին։ Շատ լավա։ Ուրեմն դուք սենց սիրարատ նստած եք և հանկարծ տուն է գալիս Լուսինեի ամուսինը և բռնացնում է ձեզ։ Բա ամուսին ով է խաղալու։ Իհարկե ես ոչ մեկին գլխավոր դերը չէի վստահի։ Պարզա։ Դե ես դուրս գամ սկսենք։ Մատոր, տեսարան երկուս։ Սկսեք։ Երբ ես պատրաստվում ամուսնուտ ասել, որ իրան էլ չես սիրում։ Շուտով կասեմ սիրելիս։ Դու ինձ դավաճանում ես այն փչացած։ Սա ինչ է, ինչ որ դու մտածում ես սիրելիս։ Դավաճանարարած, դավաճան մի ամբջիչ։ Իսկ դու ով ես, ով ես դու այս շուրջ շամբորդի։ Վիլենը, Վարուժանը։ Ուրիշին կնոջ կարիք դու ես, հա։ Կնենք։ Ոչ մի դերով։ Ոչ մի դերում։ Շատ լրիվ գիժեն։ Դու իմ ընտանիքը կալտեցի։ Թրիցոցս գազանիկ։ Ես ինչ կենես, այս սեպխեջի ուր։ Քեզ եմ ցանկանում սիրելիս։ Ցնդաշ դու։ Այո, ցնդել եմ։ Բայց քո կրքոտ կազմվածքից։ Կնաս տեղից այ գրգռված ագնոց։ Էլ չեմ դիմանում։ Ես դու կուզես կնիգդ քեզի սբանե։ Ես թքած ունեմ Իրինայի վրա։ Կարևորը դու իմը լինես։ Ես ուզող ունիմ։ Ո՞վ է։ Ջիվանը։ Ջիվանն ու շուննա, երբ քո դիմաց էսպիսի տղամարդ կա։ Վա տեսցո։ Հեսա իջնում եմ, Ջիվանիդ գլուխը ջարդեմ։ Ջիվանիս գլխից մե մազը պակսավ, գլուխը կջարդեմ։ Ջղայնացած ավելի կրքոտ ես, Դոնարուշկա։ Հենց մի դուս արի ստեղից։ Միրոպե, սիրելիս, խնդրում եմ, սիրելիս, Միրոպե, խնդրում եմ, դուս արի ստեղից այս սպխեջի ուր։ Ինգի առաջ։ Խնդրում եմ, բացող, սիրելիս։ Ձոսիկ լրիվ խել արել է։ Իվոտ նահարին իմ սերը, ես ինչ ես անում, Դոնար։ Սիգլարիվ խելարել է, հմի կսաբան եմ սոր։ Պամոչի, բա կարելի է նեղասել մեր հայ դոձիկին, հիմա թուրք դոձիկը նայեմ ուրախանումա։ Կուզեր ընձի տիրանար, Ջիվան։ Յոք Մակարյոք, ես տիրանալ կլնի։
ես սիրում եմ դոնարային։ Տոտ է ներվերս կերաշ։ Նա կա ուտար իր բատանին, ժենշինը։ Ինչ խորդ է։ Ես խմել ես կամպոտըտ կյանքս։ Չէ, տվեցի ես ողորմածիկ չուվակը խմեց։ Ինչ ըղթ է, դոր մարեր ընգի է դևիցս։ Պատաշջի, ստացմա եթե ես խմեի, ես է ենգնելու հետևիցըտ։ Հա, բալես։ Այս ինձ թուղթ ու գիրեր ուզման է իր կալդունյա։ Հա, հվե ինչ են է, մնձի պանի տեղ չեզ տնե։ Ոս թե հա, այն չիրտովկա։ Դե կներ ես, ջիվանս։ Господи, помилуй эту женщину, ибо она не ведает, что творит. Մեջը մեքչը մնացել է, արդ խմե կոնե 10 րոպե իրար սիրենք։ Երե, նի խաչու։ Խմե այ նի խաչու խար։ Վեր կոպ գնա։ Վերջ։ Ես ինչ արեցի նե լյուդ, սպասի տրիս պաղտեմ, քանի վր ես չի ազնել։ Դոնարակյանքս։ Ah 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 ah